Ağam, yevay sorerin, toganak hamakumpulu, toganak satarelu panakin, yevzerzer kitalu, inchvor, ay, kurtuğu tümleren, zavalo medişkanı tümlere, vora, anharile, stersvat, inavicaka, brutakere nohamar. Yes, kertavar ustabi bet, general genta bet, onik yas paranin canaçumen, ուտանասնականներից մենք աշխատել ենք նույն կազմակերպությունում մերօրյաց եւ միջազգային տնտեսության մինիստրության ահաստեղի որոգման եւ ջրերբիացման համակարգերի վարչությունում տակավին երեխա նրա մեջ զգացվում էր հայրենասեր քաղաքացին նա ցուցաբերում էր տոկունություն կամք համառություն եւ աշխատասիրություն Եվ թե ինչ ուղի է անցել մինչև գլխավոր պետի պաշտոնն ստանձնելը, բոլորդ քաջատեղյակ եք. Բայց այսօր կան ուժեր, որոնք ուզում են անվստահության մթնոլորտ ձևավորել Օնիկ Յասպարյանի և նրա ղեկավարած շտաբի շուրջ. Եվ նրանք այն մարդիկ են, որոնք զինվորական գործից այնքան են հեռու, որքան կատուն փողոցային երթերեկությունից։ Բավ է, չի կարելի այդպես, և ինչպես ժամանակին զորավար Անդրանիկն է ասել, եթե գլուխը դնես բարձին և քնանաս, մի քիչ էլ ազգիդ մասին մտածիր։ Իսկ Օնիկ Յասպարյանը այն հազվագյուտներից էր, որ երեխա օրվանից տակավին պատանի և դերակ ասակը տարիկը չտեղակողած, նա զինվորագրվեց պանական ջոկատներին, վիրավորվեց, պայքարեց, եղավ ամենաթեժ կեզերում։ Ժամանակին Արիստոտելը, հին հույն փիլիսոփա, որի ուսուցիչը Պլատոնն էր, մի առիթով ասաց, այրեցեք բոլոր գրադարանները, Պլատոնն ամեն ինչ ասել է, բայց եղավ այնպես, որ նրանք ակադրվեցին, երբ մարդիկ անդիմանեցին Արիստոտելին նրա դեմ դուրս գալու համար, պատասխանեց Արիստոտելը, ես հարգում եմ Պլատոնին, բայց ամենից շատ ճշմարտությունը, Օնիկ Յասպարյանի պայքարը ճշմարտության համար է, ճշմարտության հաղթանակի համար և ոչ թե սեփական փառք կրելու մոլուցքն է նրան այսօր կանգնեցրել այս վիճակին։ Մեծարգո գեներալ գնդապետ, Օնիկ ջան, բոլորս ձեզ հետ ենք, սատարում ենք և պաշտպանում մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր բանակը և առանձին խոտոր ուժեր, որոնք այսօր ուզում են սեպ խրել այդ հարաբերությունների մեջ, նրանց չի հաջողվի, պարկ ես բեղնավոր ուղի և թող քո բոլոր ծրագրերը դառնան շոշափելի իրականություն։ Շնորհակալություն։